Ռուսաստանը անի հաջորդ քայլը նամակին Ցիվիլևի հաջորդի Հայաստանի հետ գազային պայմանագրի չեղարկումը եւ արտոնյալ պայմաններով Հայաստանի գազի վաճառքի դադարեցումը։ Իհարկե, մենք ունենք բազմաթիվ հայրենակիցներ, որ կասեն՝ լավա, մենք էլ Կրեմլի ագենտ ռսիստրուկ գուբերնիայի տրապկա չենք, բայց եթե սա է լինելու մեր ապագան, որը 18 թվականից եկել է եւ հիմա էլ չոքել է մեր դռանը, ես կոչ եմ անում Հայաստանի կառավարությանը թքել ուրեմն Ցիվիլևի նամակի վրա եւ ասել՝ դուք մեզ չեք կզացնի։ Նիկոլ, բա կզացրա մի հատ, տես ինչ են ասում։ Ասում են, եթե շարունակեք ԵՄ-ի հետ էս անպտուղ սիրախաղերը, Հայաստանը ընկնելու է տնտեսական լրջագույն սանկցիաների տակ, որի տակ մինչեւ հիմա ճմլվում է Ուկրաինային եւ որի տակից հազիվ տարիներ անց փորձում է դուրս պլստալ Վրաստանը։ Սա Հայաստանի Հանրապետության իշխանության ընտրությունն է։